Հատուկ իրաքում եզդիների սպանդը Հայաստանում կորակվի որպես ցեղասպանություն։ Շեյխ Հասան Հասանյանը եւ երիտասարդ եզդիներ հասարակական կազմակերպության ղեկավար Սայիդ Ավդալյանը անդրադառնալով այս հարցին նշել են, որ Միացյալ Նահանգները, Կանադան եւ ՄԱԿ-ը իսլամական պետության կողմից իրականացվող ջարդերը արդեն իսկ ճանաչել են որպես եզդիների ցեղասպանություն։ Մինչդեռ Հայաստանում դեռ հարցը չի ընդունվել ազգային ժողովի օրակարգում։ Բանախոսների քննարկմանը ներկա է գտնվել իմ գործընկեր Սյուզի Ասատրյանը։ 2014 թվականին սկսած իսլամական պետություն խմբավորումը Իրաքի հյուսիսում իրականացնում է եզդիների կոտորած, որը աշխարհի շատ երկրներում ճանաչվեց որպես ցեղասպանություն։ Այսօր արդեն Հայաստանի եզդի համայնքը ցանկանում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ևս մոտ 25,000 եզդիների կոտորածը ճանաչվի որպես ցեղասպանություն։ Այսօր որոշակի տվյալներով այդ ցեղասպանության արդյունքում 20-25,000 եզդի է կոտորվել, սակայն սա դեռևս ամբողջությամբ չէ, քանի որ ամբողջությամբ ազատագրվել է միայն Շանգալ քաղաքը, իսկ Հարակից ուղերը ամբողջությամբ Շանգալ մարզը չի ազատագրվել եւ այն դեռևս գտնվում է իսլամիստների հսկողության ներքո։ Եզդի ժողովրդին հատկապես անհանգստացնում է այն, որ ամբողջովին ազատագրված է միայն Շանգալը, իսկ Հարակից տարածքները դեռևս իսլամական պետության վերահսկողության տակ են եւ այդ քաղաքների ազատագրումից հետո միայն հնարավոր կլինի պարզել զոհերի իրական թիվը։ Շատ են նաեւ գերեվարված կանայք, ովքեր տարապում են ահաբեկիչների ձեռքում կամ էլ վաճառվում են։ Այդ ամենը նկատի ունենալով եւ տեսնելով աշխարհի շատ մարդիկ եւ երկրներ որոշեցին իրանց ձայնը բարձրացնել այդ ուղղությամ եւ որակել որպես եզդիների նկատմամբ ցեղասպանություն։ Եզդի ազգաբնակչությունը իհարկե երախտապարտ է բոլոր նրանց, ովքեր այս սարսափելի օրերին օգնության ձեռք մեկնեցին, բայց դեռ կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանը չեն ստացել։ Նրանք միաբերան պնդում են, որ Հայաստանը պետք է միանա այն երկրների շարքին, որոնք ճանաչել են եզդիների ցեղասպանությունը Իրաքում եւ 21-րդ դարում։ Սյուզի Ասատրյան, Աշոտ Ավաքյան, Օրը Լրատվական։